Նախորդ շաբաթվա մշակութային անցուդարձի ամփոփմամբ մշակութային ազդագիրն է ժողակաթի եթերում։ Բարև ձեզ։ Առաջիկա րոպեներին մնացեք մեզ հետ եւ միասին ներկայացում, այնուհետեւ մուլտֆիլմ կդիտենք։ Կմասնակցենք ցուցահանդեսի բացման, կիմանանք գորգագործության ավանդույթների մասին եւ ի վերջո կբացահայտենք օպերային թատրոնի չբացահայտված անկյունները։ Այդ ամենի մասին, սակայն, նախ համառոտ։ Գորգերը զարդագիր տեքստեր են, նրանց մեջ ի պահ են դրված մեր նախնիների հնագույն պատկերացումները, հավատալիքները, պաշտամունքը, կրոնը։ Երևանում գորգագործության նվիրված երրորդ միջազգային դիտաժողով է անցկացվել։ Ծմակուտ գյուղի անտարապահի պատմությունը կրկին բեմ է բարձրացել։ Էլբակյան թատրոնում շուրջ 1 տարվա ընդմիջումից հետո Գրանտ Մաթևոսյանի տերը ստեղծագործության հիման վրա բեմադրված համանուն ներկայացումներ։ Նոր հայկական մուլտֆիլմ ըստ Հովհաննես Թումանյանի Ձիտը հեքիաթի, Նարեկացի արվեստի միությունում կայացել է Ձիտը անիմացիայի պրեմիերան։ Մանուշակագույնը նրա համար սիրո եւ զգացմունքայնության խորհրդանիշն է։ Մանուշակագույն հեղեղ, այսպես է նկարչուհին Նանա Արամյանը վերնագրել Դալան ցուցասրահում բացված իր անհատական ցուցահանդեսը։ Ինչ կառուցվածք պիտի ունենար եւ ինչ կառուցվածք ունի օպերային թատրոնը։ Ինչ են խորհրդանշում սյուների զարդանախշերը։ Ինչ կառույց էր կանգնած այստեղ նախկինում։ Այս եւ օպերային թատրոնին վերաբերող այլ հարցերի պատասխանները կարելի է ստանալ այնտեղ անցկացվող տուրերի ընթացքում։ Նոյեմբերի 20-ից 22-ը Երևանում անցկացվեց Հայկական հանգույց գորգարվեստի ավանդույթները խորագրով միջազգային դիտաժողովը։ Այն մեկտեղել էր հայ եւ օտարազգի մասնագետների տարբեր երկրներից, խոսելու ժամանակակից գորգագործության, հնատիպ գորգերի պահպանության եւ այլ հարցերի մասին։ Միջազգային հավաքը Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության, թանգարանների, ստեղծագործական կենտրոնների եւ արտադրող ընկերությունների համատեղ նախաձեռնություններ։ Գորգերը զարդագիր տեքստեր են, նրանց մեջ ի պահ են տրված մեր նախնիների հնագույն պատկերացումները, հավատալիքները, պաշտամունքը, կրոնը։ Այս բառերով են դիմավորում այցելուներին Հայաստանի պատմության թանգարանի գորգերի սրահում։ Այս գորգը 17-րդ դարում են գործել, անցումային շրջանի գորգ է համարվում, այն զինանշանի գործառույթ ունի։ Նման վահանավոր գորգերը զարդարել են տոհմական ցակում ունեցող ընտանիքների տները։ Ցուցանմուշը պետական պահպանության է հանձնել Ալպեր Աստյանը Փարիզից։ Վիշապ, թրջուն, կենաց ծառ, ծաղիկ։ Ի տարբերություն միջնադարյան գորգարվեստի ավելի ուշ շրջանի գորգերում զարդանախշերը բարձրացված են։ Ինչպես օրինակ 19-րդ դարի 90-ականներին Արցախում գործված այս արծվագորգինը։ Հարոլդ Բեդուկյանը Կանադայից է եկել, Հայկական գորգ ասոցիացիայի փոխնախագահն է։ Կանադահայ մեր հայրենակիցն ուսումնասիրում է գորգագործության այն նմուշները, որոնք ստեղծել են Արևմտյան Հայաստանում որբացած հայ աղջիկները։ Ուսումնասիրում եմ այն գորգերը, որ մանկատներում են գործվել 1919-20 թվականներին։ Այդ նյութերը հետազոտելիս ավելի շատ հարցեր առաջացան, քան պատասխաններ գտնվեցին։ Կենտրոնական Թուրքիայում շատ հայ երեխաների աշխատանքներ են հայտնաբերվել։ Շատ բան կա ուսումնասիրելու մանկատան հայ աղջիկների պատրաստած գորգերի մասին։ Հայկական հանգույց սա գիտաժողովի խորագիրն է, իսկ գորգագործության մեր ազգային առանձնահատկություններից մեկը կրկնակի հանգույցն է։ Հնագույն մշակույթ ունեցող մյուս ժողովուրդները 1.5 հանգույցով են գործում։ Կրկնակի հանգույցով գործում են նաև թուրքերը, ադրբեջանցիները, քրդերը։ Ժողովուրդներից յուրաքանչյուրն իրեն է համարում այս մշակույթի ստեղծողը, անգամ հայկական գորգերին բնորոշ զարդանախշերն են վիճարկման առարկա դառնում։ Ցավոք սրտի այսօր միջազգային գիտական շրջանակներում կարծեք թե հայկական գորգի, ընդհանրապես գորգի ծագումնաբանությունը հայկական լեռնաշխարհից դուրս է ներկայացում։ Որ հայկական գորգագործությունը միջազգային հարթակներում լավ ներկայացված չէ, համաձայն են գորգարտադրությամբ զբաղվող ընկերությունները։ 2002 թվականից ի վեր ամենատարբեր միջազգային ցուցահանդեսներում ու գորգերի շուկաներում նրանք ներկայացնում են հայկական գորգագործության ավանդույթները։ Ամեն տարի 3 անգամ Հայաստանում արտադրված գորգերը, ոչ միայն Մեգերյան, այլ ընդհանրապես Մեգերյան ընկերությունը ներկայացնում է։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ հայկական գորգը արդեն շատ մեծ տարածում ունի։ Ինչպես տարբերակել հայկական գորգը, գորգարվեստի ոլորտում մասնագիտացված Լոնդոնի Հալի ամսագրի գլխավոր խմբագիր Բենևանսի խոսքով, գորգերի հստակ տարբերակումը առանձնահատկությունների ուսումնասիրությունը գիտնականներից, հետազոտողներից լուրջ և երկարատև աշխատանք է պահանջում։ Միաժամանակ վստահ է, որ հայկական գորգը մեր մշակույթի ճանաչելի այցեքարտն է։ Վերջերս Նյու Յորքի աճուրտներից մեկում 35 միլիոն դոլարով մի գորգ է վաճառվել, որը ըստ երևույթին հայկական ծագում ուներ։ Գորգի գնորդը Քաթարից էր, ինչը վկայում է այն մասին,
որ իսլամական երկրներում նույնպես հայկական գորգերը պահանջարկ ունեն։ Հայկական կարող են համարվել ոչ միայն Հայաստանում ստեղծվածները, այլ նաև գորգեր, որոնք ստեղծել են հայ մասնագետները հայրենիքից դուրս։ Վիեննայի համալսարանի դասախոս արևելյան գորգերի փորձագետ, տեխնոլոգ, մշակութաբան Արթուր Թեֆելյանը բնական կարմիր ներկանյութի օգտագործումը տեքստիլ արվեստում հայկական որդան կարմիր թեման է ուսումնասիրել։ Մենք ունենք, օրինակ, մեր ներգելու պրոցեսի մեջ որդան կարմիր քույները, որ մեր հին գիտության 1200-3000 տարվա գիտություն կա մեր ազգի մեջ։ Հայկական գորգագործությանը նվիրված հանդիպումներ, ցուցահանդեսներ նախկինում մեր երկրում իհարկե եղել են։ Այս մեկը թերևս ամենախոշորն է, որի գլխավոր նպատակը մասնագետների միջազգային շրջանակներում հայկական գորգը ճանաչելի դարձնելն էր։ Աննա Թամրազյան, Գևորգ Հավաքյան, Մշակութային ազդագիր։ Նրա հերոսների հետ հանդիպելու համար պետք է բարձրանալ Լեռնային Ծմակուտ գյուղը։ Մարդկանց կյանքն այստեղ դժվար է և պետք է մեծ ջանքեր գործադրել ընտանեկան օջախ ստեղծելու և այդ տունն ու գյուղը պահելու համար։ Այդ հերոսներից մեկն էլ Ռոստոմն է, Ծմակուտի անտառապահը։ Հրանտ Մաթևոսյանի տերը ստեղծագործության գլխավոր հերոսը նախորդ շաբաթ Էլբակյան թատրոնի բեմում էր։ Շուրջ մեկ տարվա ընթացքից հետո ներկայացումը կրկին Էդգար Էլբակյան թատրոնի բեմում է։ Քանի որ դերակատարներից շատերը զորակոչվել են բանակ, ներկայացումը նորերով համալրելու կարիք կար։ Փոխվել են նաև բեմի դեկորները, որոշ տեսարաններ, այնպես որ սա կարելի է և պրեմիերա համարել։ Փորձել ենք շեշտել այն ամենը, ինչ այսօր մեզ անհանգստացնում է, այն ամենը, ինչ կարող է այսօր նոր շերտեր բացել մեր հանդիսատեսին, մեր իրականության մասին և ընդհանրապես կյանքի մասին։ Օտար մարդիկ են, մենք ենք մեր ավոր, մենք, որ մեր հին ժամանակների ձեք ենք, գիտենք, նոր ժամանակ։ Երկե նորը սրանք են, սրանցից պետք է փախչեն, ոնց կատաղած շանարջերի։ Արմեն Էլբակյանը մարմնավորում է հայրենիքին դեր կանգնելու համար ջանքեր չխնայող Ռոստոմին, որն իր անհանդուրժողականության պատճառով համագյուղացիների թշնամանքն է վաստակել։ Նրա կարծիքով պիեսը վերարտադրում է մեր օրյա իրականությունն ու այս առումով հասարակության համար խիստ ուսանելի է։ Հրանտ Մաթևոսյանը միշտ արդիական է, անկախ նրանից ներկայացումը արդիական լինի, թե չլինի, նրա գրականությունը արդիական է և շատ խորհելու առիթներ է տալիս նրանց, ովքեր փորձում են հասկանալ, թե այս աշխարհում ինչի են ապրում և որն է ապրելու նպատակը։ Պահպանել պիեսի ժամանակն ու Ծմակուտում տիրող գյուղական աշխարհի մթնոլորտը, չխախտելով բնականությունը, իսկապես դյուրին գործ չէր, խոստովանում է բեմադրող ռեժիսորը։ 2011-ին, երբ կայացել է պրեմիերան, Հրանտ Մաթևոսյանի այրին հորդորել է բեմադրությունը տեղափոխել Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոն, որպեսզի բեմադրիչի կատարած աշխատանքն անհրաժեշտ հնչողությունն ստանա։ Արմեն Էլբակյանը գրական երկը համապատասխանեցրել է տարածքով փոքր բեմի սահմանափակ հնարավորություններին, ստեղծել կամերային ներկայացում, ուր շեշտադրվում են հոգեբանական իրավիճակները։ Ընտրել է այն դրվագները, որոնք բացահայտում են Ռոստոմի էությունը, նրա անհաշտ կռիվը բոլոր նրանց դեմ, ովքեր ավերում են աշխարհի ներդաշնակությունը, բարոյական արժեքները։ Ժողովուրդ է, իսկությունը չգիտի, պարտավոր է մի բան հորին։ Մաթևոսյանական խոսքը բեմական ընթերցումն այնքան համոզիչ չեն կարող լինել, եթե չունես հարուստ կենսափորձ, եթե զուրկես կոլորիտի նուրբ զգացողությունից ու եթե կյանքի սխալական ընթացքի հետ կռվի մեջ չես, համոզված է Արմեն Էլբակյանը։ Այս առումով ներկայացման մեջ ներգրավված երիտասարդ դերասանների համար սա մասնագիտական հասունության ևս մեկ քայլ է։ Փաստորեն ստացվեց, որ այս ներկայացումը համախմբեց, ոնց որ մեր երիտասարդներին բերեց նորից և մեր թատրոնին նոր շունչ տվեց։ Ես նայում եմ իրենց, ես հասկանում եմ, թե ինչքան այսօր վայա և վաղվայա Մաթևոսյանը։ Ես խաղում եմ մի կնոջ, որը չբերա, ու մտածում ինչքան շատ երեխաներ ես ունեմ, երոք ես հետ ապրում եմ, շատ հուզված եմ ու չգիտեմ, չեմ կարող խելոք-խելոք բաներ ասել։ Երիտասարդ դերասաններին Արմեն Էլբակյանն իր հորից ժառանգած խորհուրդն է տալիս. Փողի ետևից մի ընկիր, գլուխդ կախիր, աշխատիր փողը կընկնի քո ետևից։
Փարքի ետևից մի ընկիր, գլուխդ կախիր, աշխատիր, փարքը կընկնի քո ետևից։ Հրանտ Մաթևոսյանի տերը ներկայացումն արդեն մշտական խաղացանկում է։ Անուշ Արաքելյան, Արտաշես Մաթևոսյան, մշակութային ազդագիր։ Նարեկացի արվեստի միությունում օրերս տեղի է ունեցել Հովհաննես Թումանյանի Տիտը հեքիաթի հիման վրա նկարված անիմացիոն ֆիլմի պրեմիերան։ Ֆիլմի ռեժիսորը ֆրանսայի բեմանկարչուհի Մայտա Շանդես Ավաքյանն է։ Մուլտֆիլմում օգտագործվել են նկարներ եւ տիկնիկներ, որոնք պատրաստել են Նարեկացի արվեստի միության Շուշիի մասնաճյուղի երեխաները։ Նանի ջան, նանի, փոդիս փշի հանի, թոնիդ վարի։ Հովհաննես Թումանյանի հեքիաթների ճատերն են մուլտֆիլմեր դարձել, եւ ահա դրանց շարքը համալրվում է եւս մեկով։ Տիտը հեքիաթի այս էկրանավորումը, սակայն, առանձնահատուկ է նրանով, որ օգտագործված տիկնիկների ու նկարների հեղինակները երեխաներն են՝ Նարեկացի արվեստի միության Շուշիի կենտրոնի սաները։ Նրանց ուսուցչուհին եւ մուլտֆիլմի ռեժիսորը ֆրանսահայ բեմանկարչուհի Մայդա Շանդես Ավաքյանն է։ Ֆրանսիա վերադառնալուց առաջ նա որոշում է փոքրիկների աշխատանքներն իմի բերել մեկ անիմացիոն ֆիլմում, եւ քանի որ Շուշիում հայտարարված էր Թումանյանական տարի, ընտրվում է մեծ գրողի հեքիաթը։ Ինչ եք մորորե։ Եվ որ սկսում ենք այս ծրագիրը, չենք ուզում Շուշիի հետ կապված անենք մի բան, որը պատերազմի հետ կապված կներ ուղղակիորեն, կամ որևէ ծխուր ու ծանր թեմա կլիներ, որովհետև արդեն իսկ կարծես թե ով անդրադառնում է Ղարաբաղին կամ Արցախի երեխաներին, այդպիսի ինչ-որ մի նյութ է գալիս առաջ, եւ մենք ուզում ենք մի անգամ եւս կարծես վերահաստատել, որ երեխան երեխա է, անկախ նրանից որ տարածքից է, որտեղից է, նա պետք է ունենա հեքիաթներ, պետք է ուրախ լինի, պայծառ։ Ինչ-ի՞ գնում է հետ գալիս։ Մուլտֆիլմում հեքիաթասացի ձայնը կարդում է վաստակավոր արտիստ Կարեն Ջանգիրովը, իսկ գլխավոր հերոսի Ծտի ձայնը 5 տարեկան Ավետի Սիսկենյանինն է։ Երաժշտությունը սիրով տրամադրել է Արտո Թունջբոյաջյանը, առանձնացնելով հատվածներ իր նոր ստեղծագործություններից, որոնք առաջին անգամ մուլտֆիլմում են հնչում։ Երաժշտություն դագավին դուրս էլ ածեր սիդիլնալով, որովհետև ինձ համար կարևոր ինձ վնաս պիտի կա էդիցի, ինձ կարանք լավ միցե բան առաջարգել փոքր երեխաներու համար, որովհետև վաղը էդոնց են։ Ֆինանսական միջոցների հայթայթման դեպքում նախատեսվում է Ծիտը մուլտֆիլմը թարգմանել անգլերեն, ռուսերեն և ֆրանսերեն լեզուներով, հնարավոր դարձնելու նրա ներկայացումը արտասահմանյան փառատոներին։ Դա նաև լավ առիթ կլինի միջազգային հարթակներում հիշեցնելու Արցախի մասին։ Իսկ մինչ այդ արցախցի երեխաների ստեղծագործական հաջողությունները ներկայացվում են Երևանյան հանդիսատեսին։ Մուլտֆիլմի պրեմիերայից հետո Շուշիի կենտրոնի թատերական խմբակի սաները ներկայացրին Թումանյանի հառաչանք պոեմը, ինչպես նաև երգեր գրված թումանյանական բանաստեղծությունների հիման վրա։ Նշան Աբասյան, Գևորգ Ավաքյան, մշակութային ազդագիր։ Դեկտեմբերի 22-ին Դալան ցուցասրահում մանուշակագույն հեղեղ էր։ Այնտեղ բացվել է նկարչուհի Նանա Արամյանի անհատական ցուցահանդեսը, որտեղ տրամադրությունը հենց մանուշակագույններ թելադրում։ Նկարչուհու համար այս գույնը սիրո, զգացմունքայնության խորհուրդն ունի։ Մարմնավորում է ամառային հորդարատ անձրևն ու նոյեմբերյան մառախուղը։ Մանուշակագույն հեղեղ խորագրով ցուցահանդեսում ներկայացված են Նանա Արամյանի վերջին 2 տարիների աշխատանքները։ Նկարչուհի Նանա Արամյանի մանուշակագույն շրջանն սկսվել է 2009-ին։ Անցյալ տարի այդ շրջանի գործերի մի մասն արդեն ցուցադրվել է Սև մանուշակագույն զրույցներ խորագրով։ Արվեստագետները նշում են, գույնն է նկարչուհու հիմնական արտահայտչամիջոցը, իսկ այս ստեղծագործությունների շարքում մանուշակագույնն ամենասիրելին է։ Հոգևոր և ֆիզիկական կրքի էներգիայի սիմվոլիկան է, և որպես սիմվոլիկա ինքն էլ միշտ, ասենք, նույնիսկ հենց միջնադարից օգտագործվել է որպես հոգևոր գույն, և ինձ համար ինքը հենց կրքի արարելու, ստեղծելու գույնն է։ Չբացահայտված ցանկությունների անհանգիստ ու պրովոկացիոն պատկերները, հաճախակի հայտնվող էրոտիկ ակնարկները հեղինակի ստեղծած կերպարի զգայական աշխարհի տարբեր տրանսֆորմացիաներն են։ Երազանման զգացողությունների ենթագիտակցական շերտերը պատկերված են առանց ժամանակի, տեղի, հաճախ նաև առանց ձևի հստակ զգացողության։
Գերազի գաղափարը շատ կա, իսկ գերազում ոչ մի սահման չկա, բոլոր սահմանները ջնջված են, աղճատված են եւ այլն, դրա համար միգուցե դիտողին թվա, որ ֆորման կորած է, բայց իրականում այդ ֆորմայի կորուստ չի, նույնիսկ ես կասեմ ինչ-որ չափով նաև ձեռքբերում է գույնի միջոցով։ Ցուցադրված գործերի մեծ մասը նոր է ստեղծվել այս տարի եւ դեռ չի ցուցադրվել։ Մի քանիսը նկարչուհու ցանկությամբ անցյալ ցուցահանդեսից են, ըստ նրա այդ շարքի դրամաբանական զարգացումը։ Պատկերների մարդկային ֆիգուրների ձևերը սյուրեալիզմի ազդեցությամբ քանդակային են, իրավիճակները էքսպրեսիվ ու ֆանտոմային։ Եթե նախորդ շրջանի հետ համեմատենք, այնտեղ ավելի շատ մեխանիկական էլեմենտներ կային, ռոբոտ մարդ այդ համադրությունը կար, այս շարքում ավելի շատ բիոլոգիան է երևի հանդես գալիս, եւ իհարկե ամբողջությամբ, եթե ոճի մասին խոսենք, նեոսյուրեալիզմի ոճում են կատարված գործերը։ Նեոսյուրեալիստական արվեստը կապված է հոգեվերլուծության հետ։ Այդ ոճի հետևորդ Նանա Արամյանի աշխատանքներում պատկերվում եւ վերծանվում են երազները, մարդկային եսը, բնազդները, ենթագիտակցականն ու անգիտակցականը։ Նրա ստեղծած անանուն ու անդեմ կանանց կերպարը միաժամանակ հավաքական է ու չափազանց անկեղծ։ Այն փոխանցում է հենց հեղինակի սեփական ներանձնային տպավորությունները։ Հերմինե Հակոբյան, Գևոր Խավակյան, Շակութային ազդագիր։ Եվրոպական երկրներում օպերատուրը զբոսաշրջության բաղկացուցիչ մասերից մեկն է։ Յուրաքանչյուր երկիր հպարտանում է իր ստեղծած օպերային թատրոնով։ Ալեքսանդր Սպենզերյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնը համարվում է մեր մայրաքաղաքի խորհրդանիշերից մեկը։ Այս տարի մեզ մոտ նույնպես անցկացվում են օպերատուրեր։ Դրանց ընթացքում ներկայացվում է կառույցի ստեղծման պատմությունը և տարբեր հետաքրքիր մանրամասներ, որոնց մասին քչերը գիտեն։ Ինչ կառուցվածք պիտի ունենար և ինչ կառուցվածք ունի օպերային թատրոնը։ Ինչ են խորհրդանշում սյուների զարդանախշերը։ Ինչ կառույց էր կանգնած այստեղ մինչ օպերային թատրոնը կառուցելը։ Բալետի և օպերայի ինչ ավանդույթներ կային մեր երկրում։ Ինչ կառուցվածք ունեն բեմերը և ինչ տեսարան է բացվում տանիքից։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները կարելի է ստանալ մասնակցելով օպերայում անցկացվող տուրերին։ Երևանում գործող օպերատուրը շեշտը դնում է ոչ թե շքեղության վրա, ինչը բնորոշ է այլ օպերաներին, այլ մեր ճարտարապետական կոթողի առանձնահատկությունների վրա։ Շատերն են այցելում օպերայի սրահներ, դիտում ներկայացումներ ու կնդրում համերգներ, բայց քչերն են տեղյակ, որ Թամանյանը նախատեսել էր երկու հավասարարժեք դահլիճներ, որոնք կարող էին գործել անջատ և անհրաժեշտության դեպքում կարող էին միանալ։ Շենքի նման կառուցվածքը նոր խոսք էր թատրոնաշինության պատմության մեջ։ 1937 թվականին Փարիզում համաշխարհային ճարտարապետական ցուցահանդեսին Թամանյանի այս նախագիծը արժանացել է Գրան Պրի մրցանակի։ Անհրաժեշտ էր տեղեկատվություն հավաքել շենքի նախագծման պահից սկսած, ինչպես է մտածել Ալեքսանդր Թամանյանը, զրույցներ ենք ունեցել նրա թոռնիկի հետ, Հայկ Թամանյանի հետ, փորձել ենք հասկանալ այս ընտանիքի հոգին, ինչ գաղափար են նա դրել այս շենքի կառուցման մեջ։ Օպերատուրի ընթացքում այցելուներին հնարավորություն է տրվում ծանոթանալ շենքի ներքին կառուցվածքին, հարդարանքին, գտնվել բեմում։ Այցելուները կարողանում են տեսնել բոլոր այն հատվածները, որոնք միշտ ծածկված են եղել հանդիսատեսի աչքից։ Շատ են սիրում կտրվածքի տեսնելու հատվածը, երբ իրենք կարողանում են տեսնել, քանի հարկից է ներսում բաղկացած օպերային թատրոնի շենքը, միշտ այդ պահը իրենք շատ մեծ ոգևորությամբ են լսում։ Եվ պատշգամբը, որովհետև պատշգամբում հնարավորություն ունեն լինելու միայն տուրի սահմաններում։ Այցելուները տարբեր են՝ ուսանողներից մինչև զբոսաշրջիկներ, գիտնականներից մինչև ուսուցիչներ։ Ուսանողների համար գործում են հատուկ ձեղչեր, իսկ մեր երկիր ժամանած զբոսաշրջիկների համար կազմակերպում են օտարալեզու էքսկուրսներ։ Մարինե Քոչարյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Ջերոմ Դեյվիդ Սելինջերի «Կյանքը թղթի վրա» կենսագրականը, որն ինքը ամերիկացի գրողը արգելել էր հրապարակել և վաճառել, Նյու Յորքում տեղի ունեցած աճուրտում վաճառվել է ընդամենը $4,000. Կենսագրությունը գրել է բրիտանացի գրական քննադատ, կենսագիր, պոետ Իեն Հեմիլտոնը։ 1987 թվականին Սելինջերը կարողացել է արգելել դրա վաճառքը, քանի որ այնտեղ օգտագործված են եղել իր չհրապարակված նամակներից հատվածներ, իսկ ամբողջ տպագրությունը ոչնչացվել էր։ Միջազգային ու տեղական լրահոսի մյուս հետաքրքիր նորությունները ներկայացնում ենք մեկ տեսաշարով։ Նոյեմբերի 9-ից 11-ը Գյումրու Վարդան Աջեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնը Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ հյուրախաղերով հանդես է եկել Եղեգնաձորում, Գորիսում և Ստեփանակերտում։
Արցախում տեղի ունեցած ներկայացման աջակցել է նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարությունը։ Գյումրու թատրոնի հյուրախաղերն Արցախ արդեն ավանդույթի ուժ են ստացել։ Այս մեկը թվով երրորդն էր։ Դրամատիկական թատրոնը ներկայացրել է Ալեքսանդր Շիրվազադեի «Չար ոգի» դրաման երկու գործողությամբ։ Այն թատրոնի խաղացանկում է շուրջ 8 տարի։ Հայաստանի ազգային պատկերասրահում բացվել է Մուշեղ և Միքայել Մարտիրոսյան Չալոյանների գորգերի հավաքածուի ցուցահանդեսը։ Նվիրված Հայաստանի Հանրապետության անկախության 22-ամյակին։ Ներկայացված են ֆլամանդական և ֆրանսիական գոբելենի 16-19-րդ դարին վերաբերող աշխատանքներ, արված արևմտաեվրոպական գեղանկարչության հայտնի վարպետների կազմած կարտոնների հիման վրա, կան պարսկական, ինչպես նաև փոքրասիական գորգագործական կենտրոններին ու միջին ասիային վերաբերող գորգեր։ Մեծաթիվ են հայկական գորգերը, որոնց մի քանիսի վրա կան նաև հայատար թվակիր գրություններ։ Համացանցում արդեն հասանելի է կանադահայ ռեժիսոր Ատո Մեգոյանի նոր ֆիլմի տրեյլերը։ Սատանայի հանգույց ֆիլմի գլխավոր դերերում են հոլիվուդյան դերասանուհի Ռիզ Ուիզերսփունը և բրիտանացի օսկարագիր դերասան Քոլին Ֆիրթը։ Գործողությունները տեղի են ունենում ամերիկյան փոքրիկ քաղաքում, որի բնակիչները ցնցված են 3 երեխաների սպանությամբ։ Սարսափելի հանցագործության մեղավորությունն ընկնում է 3 դեռահաս գոթերի վրա։ Միայն մի փաստաբան է հավատում, որ երիտասարդները մեղավոր չեն սպանությունների մեջ։ Հենց նա էլ գալիս է փրկելու նրանց կյանքը։ Ֆիլմի սյուժեն հիմնված է իրական փաստերի վրա։ Արաբական Միացյալ Էմիրությունների մայրաքաղաքում նախատեսվում է Փարիզի աշխարհահռչակ Լուվր թանգարանի մասնաճյուղ բացել։ Աբու Դաբիում նոր թանգարանի բացման նախնական ամսաթիվ է նշվում 2015 թվականի դեկտեմբերի 2-ը։ Այս մասին հայտնել է Ֆրանսիայի մշակույթի նախարար Օրերի Ֆիլիպետին, որը հատուկ այցելել էր Արաբական Միացյալ Էմիրություններ Փարիզյան թանգարանի մասնաճյուղի շնարարության ընթացքին հետևելու նպատակով։ Այժմ ընտրվում են այն 300 ցուցանմուշները, որոնք ցուցադրվելու են թանգարանում։ Նշենք, որ Լուվր բրենդի օգտագործման իրավունքը Արաբական Միացյալ Էմիրությունների կառավարությունը Փարիզի քաղաքային իշխանություններից ձեռք էր բերել դեռևս 2006 թվականին 400 միլիոն եվրո գումարով։ Լուվրի հետ պայմանագիրն Արաբական թանգարանին թույլ է տալիս օգտագործել Լուվրի, Պոմպիդուի կենտրոնի, Դորսեի թանգարանի և Վերսալի ցուցանմուշները։ Հայ և համաշխարհային մշակույթի որ մեծերի ծննդյանօրն է առաջիկա օրերին։ Կիմանանք, եթե դիտենք շաբաթվա հոբելյարներին ներկայացնող մեր մշտական էջը։ 1957 թվականի նոյեմբերի 25-ին է ծնվել Հայաստանի ազգային հերոս, ուրարտագետ Հայդատի նվիրյալ Մոնթե Մելքոնյանը։ Արցախյան պատերազմի տարիներին նրա հրամանատարությանը հանձնված Մարտունին դարձավ ամենապաշտպանված ու ամենամարտունակ շրջանը։ 1993-ի մարտ-ապրիլ ամիսներին նրա ղեկավարությամբ ազատագրվեց նաև Քարվաճառը։ Իր ողջ գիտակից կյանքում Մոնթե Մելքոնյանը պայքարել է հայերի իրավունքների, հայոց ցեղասպանության ճանաչման համար։ Քչերը գիտեն, որ նա հնագիտության պրոֆեսոր էր, տիրապետում էր 8 լեզուների։ 1940 թվականի նոյեմբերի 27-ին է ծնվել արևելյան մարտարվեստների մեծագույն վարպետներից մեկը՝ փիլիսոփա, կինոդերասան և ռեժիսոր Բրյուս Լին։ «Նրբությունը չի կարելի կոտրել», ասում էր հզոր ուժի և ճկունության տեր այդ մարդը։ Իր կերտած հերոսների նման Բրյուս Լին համոզված էր, որ ուժը պետք է կիրառել միայն արդարությունը պաշտպանելու համար։ «Լավ մենամարտիկը նա չէ, ով լարված է», ասում էր Բրյուս Լին, «այլ նա, ով պատրաստ է. նա չի մտածում և չի երազում. նա պատրաստ է այն ամենին, ինչ կարող է տեղի ունենալ»։ 1888 թվականի նոյեմբերի 28-ին է ծնվել ավստրիացի գրող, գրաքննադատ Ստեֆան Ցվայգը։ Առաջին աշխարհամարտի տարիներին Ցվայգը գրում է հակապատերազմական բազմաթիվ նովելներ և հոդվածներ, որոնք մեծապես սիրվում են աշխարհի տարբեր երկրներում։ Շախմատային նովել «Անծանոթուհու նամակը», «Մարդկության աստեղային ժամերը», Ցվայգի «Այս և այլ» ստեղծագործությունները արտահայտում են մտածող մարդու ցավը աշխարհում տիրող անհանդուրժողականության և պատերազմական մթնոլորտի համար։ 1888 թվականի նոյեմբերի 28-ին է ծնվել ռուս նշանավոր բանաստեղծ Ալեքսանդր Բլոկը։ Նրա վաղ շրջանի ստեղծագործություններին հատուկ է սիմվոլիզմը։ Բլոկն անդրադարձել է ժողովրդի սոցիալական վիճակին, 1917 թվականի հեղափոխությանը, համամարտկային թեմաների։ Բլոկի բանաստեղծություններն ու 12-ը պոեմը թարգմանվել են նաև հայերեն։ Նոյեմբերի 28-ին ժամը 18:30-ին Հենրիկ Մալյանի անվան թատրոնում Ծիրանի հասարակական կազմակերպությունը ներկայացնում է հայկական լեռնաշխարհի ժայռափոր կառույցների խորհուրդ դասախոսությունը։ Բանախոսը պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Փիլիպոսյանն է։ Այս հետաքրքիր դասախոսության, ինչպես նաև գալիք օրերին սպասվող մշակութային մյուս իրողությունների մասին կպատմենք արդեն հաջորդ շաբաթ։ Իսկ այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք։